իսկական իրական ապրում են։ Իսկ ապումային գործունեությունը առանց այս տեսակ խաղակների Երևանում, Գյումրիում, Բիզնեսում, Դժավախտում, թե որտեղ չի լինում, չէ՞։ Այնց հավաքներ պետք է լինեն։ Հիմա այս հավաքից հետո կմրցանա հետաքրքրությունը իրար նկատմամբ, թե չէ, ինչ եք կարծում։ Նպաստում ա դա, այսի բան։ Այդ արդեն ծառայեց իրան, որովհետև դաշտ չի էլի, վրացել դասեր քիչ ուներ, հիմա մի դասել ավելացավ, մի ուսուցիչ էլ ավելացավ, ալարմանով չէ, մի հանձնարարություն էլ ավելացավ, այդ կարող ա բան չունի, բան, իսկ ես ամբողջի մեջ, որ Ալայի կյանքն էլ ա փոխվում, ինքն էլ ա որ եմ սկսում ա կարևոր բաներ իր կյանքի որ բաներ արել, հա, հիմա վեր գտնի որպես մասնագետ, չէ, վրացերեն ուսուցիչ, իր Վրաստանը նաև, հա, միևնույն ժամանակ Գյումրին ա իրեն, Հայաստանը իրեն, փորձինքը կամուրջ լինի ծառային, հա, եւ վրաց եւ հայ ժողովուրդներին այդ բարեկամությանը, պատանիներին, այսօրվա իրական մարդկանց, ոչ թե իր կտրված, ինքը կարող ա նաև իրական լինի, բայց մի սովոր մա, մյուսը չէր է, այս ակումբների ցանցնա, որ մենք 2018-ին վճռական ենք, հա, ելի բանձրակ տալու, եւ Գյումրի ակումբը որպես շատ կարևոր նախադեպ, որ առաջին հաջողի ես տվեցել այդ ուշադրությունը, հա, ուրեմն գյումրեցի կարևոր ներդրում կունենա, որովհետեւ իրենց ձայնը լսելի կլինի, հա, սա մասին եմ խոսքը, համեցեք, ես ակումբի անդամներին եմ դիմում, հա, ինչ որ ես ակումբը արդեն խառը ակումբ ա էլ, ստացել չէ, Երևանից, Գյումրից, չէ, համաձայն եք, չեք թողա, չէ, որ Վրաստանի հասցեին, Վրաց ժողովրդի հասցեին ինձ բան խոսել, հաստատ ինչ-որ բան առաջանում է, չէ, Անգելինա ճիշտ է, հա, ասենք ինձ մոտ որ գիտեն, որ հանկարծ ես ուշադիր նայում են ես, իմ արձագանքը, չէ, հա, որովհետև արդեն բան ընկերոջ պաշտպանությունն է, թե հարազատ մի բան կա, շատ կարևոր է, չի նշանակում ամեն ինչ հարթ, ամեն ինչ որտեղ հարթ, չէ, բայց այդ նշանակում է, որ արդեն դա օտար չի, օտարությունը հաղթահարել, առաջին փուլ որպես մեր օտարությունը հաղթահարել, նպաստում են նման ակումբները կամ կարող են նպաստել նման հավաքները այդ օտարության հաղթահարմանը, եթե նպաստեն արդեն քայլ առաջ։ Մարիամից սկսենք, հա, ինչ-որ Մարիամ ավելի այսպես ակտիվ է։ Դե ինչ ասեմ, շնորհակալություն շատ հյուրակալության համար, իրոք հիասքանչ որ պարգևեցիք մեզ, համոզվում եմ, որ ունենք շատ ու ավելի երկար ժամկետ կլինեն, այսինքն մի օր չի լինի, որ ավելի կապը լավ կստացվի, հուսով եմ մեր հաջորդ հանդիպումը կլինի Թբիլիսիում, շատ լավ կանցնի էլի, մենք ջավախքը շրջանցես ախոր քաղաքը։ Թե սկզբից ախոր քաղաք հետո թե։ Լավ, ոնց էս։ Ոնց կստացվի, հա։ Չէ, եկեք ախոր քաղաքով փող լինի, որովհետև ուզում ենք ախոր քաղաքը իրոք հանդերձ, ո՞վ է եղել ձեզանից ախոր քաղաքը։ Ես Արմաններով էինք։ Հա, որի՞ն է։ Չէ, Բագդանովկայից եմ։ Հա, որ հենց միջից։ Հա։ Ինոց մինդայց։ Հա, բայց ես տարբեր տեղերից եմ, հիմա Գյումրեցի եմ, Բագդանովկայից։ Մայրական, հայրական կողմը տարբեր, հա, չէ, այդ նորմալ։ Ուզում ասեմ, բայց մեկ ա, տեսեք, ջավախքն էլ այդքան բան չի էլի, ձեզ համար արտասահման է։ Մի կողմից կպած ա, մի կողմից մեր հայրենակիցներն են ապրում, չէ, այդ ամբողջ ցանցը ջավախեցի ու մյուս կողմից էլ այդ բանը չկա, ճանաչումը։ Կարծում եմ լավ կլինի, որ ամսվա վերջին կամ ապրիլի սկզբներին հնարավորվելի այդ բանը իրականացնել։ Հետո մի քիչ վրացերենի բանի առումով պետք է հաջողենք, էլի հա, Թբիլիսի մտնելու համար լավ կլինի, որ վրացերենի, վրացերեն, անգլերենը ինչով ենք շփվելու։ Եվ կարևոր է, որ մեր կայծերը, չէ, այդ ակումբի մեջ են, իրենք բանը անկանում, որովհետև առանց դրա այդ չի գնում։ Այսօր բարեցիք, հա, ստացվում ա, հա, հա, այնտեղ Երևանում, Գյումրիում մեջ շարունակեք, մենք պայմանավոր ենք, որովհետև Գյումրիում կամ մեր գործընկեր հրայրքը, չէ, արդեն մեր կայծերի ընկերները,
եւ իրան գիտե եւ շատ հնարավոր է որ մարտի ութի մեր զոնիներն իրանք մասնակցեն ամենանդերս կայծերը կարող են հրավիրել որովհետեւ կայծերը այդ բանը եւ առիթ լինի չէ մարտի ութի նորից միասին հանդես գալու այս նշանակեց սահմանները ջինջը եւ ասեն կայծերը այնտեղ բանայինույն անին մեր խազերի անին չէ կարող արդեն երբ որ ունենք այդ հիմա ինքը Գյումրիում ա չէ եւ ամեն ուր պատ գնում ա շաբաթվար անցկացնում ա Գյումրիում շատ լավ անում ուրեմն ինքը արդեն կարող ա ասենք մի պարապմունքել ինքը անցկացնի այսինքն տեղում Լուսո ջան եւ սա Ալա ջան սա պիտի արդեն պայմանավորված լինի ցածա դառնում համաձայն եք ցած Երևանում Գյումրիում մենք գնում ենք այդ ցանցի ստեղծման